Ադրբեջանի ֆուտբոլի ֆեդերացիան Հենրիկ Մխիթարյանին մեղադրել է Հայաստանի Հանրապետության քարտեզի մեջ նաև Լեռնային Ղարաբաղը ներառելու համար, ասելով, որ դա ադրբեջանական տարածք է և Մխիթարյանը այդպես է ներկայացրել իր հայրենիքը իտալական ակումբին փոխանցած տեղեկատվություններով։ Մխիթարյանը իրեն և իր հայրենիքը ներկայացրել հետևյալ կերպ, դրան հարցրել են, թե Հայաստանում ինչն է իր համար ամենահիշարժան կոթողը, նա ընդհանուր առմամբ նկարել է Հայաստանի քարտեզը և ասել, որ ընդհանուր Հայաստանն է իր համար կարևոր և այդ քարտեզում նաև այսօրվա Լեռնային Ղարաբաղի տարածքները ներառել Մխիթարյանը, և այս փաստի առիթով Ադրբեջանում հիստերիա է սկսվել։